Հայաստանի ֆոնդային բորսայում հնչեց ավանդական զանգը, այս անգամ ազդարարելով Արմլիզինգի զարգացման նոր փուլի մասին։ Ներդրողները մարտի 5-ից հնարավորություն կունենան մասնակցելու Արմլիզինգ ընկերության պարտատոմսերի բորսայական առևտրին, այդ թվում Կոնվերս բանկի միջոցով, որը հանդես է եկել նաև որպես պարտատոմսերի տեղաբաշխող։ Ցանկանայի անպայման նշել պրոֆեսիոնալ թիմի աշխատանքը այս ուղղությամբ Կոնվերս բանկի, եւ մենք շատ ուրախ ենք, որ հենց իրենց ընտրեցինք որպես մեր գործընկեր կառույց, որը միաժամանակ իրականացնում է եւ տեղաբաշխումը, եւ ընդհանրապես մեր առաջխաղացումը այս շուկայում, եւ պատրաստվում ենք իրենց հետ երկարատև ճանապարհ անցնելու այս առումով։ 1 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով պարտատոմսերը տեղաբաշխվել են փետրվարի 4-ին աննախադեպ կարճ ժամանակահատվածում։ Նման արագությամբ տեղաբաշխումը խոսում է այն մասին, որ մեզ մոտ արդեն ձևավորվել է հստակ վստահություն ներդրողների մոտ, թե ֆինանսական կազմակերպությունների եւ թե եւ ոչ միայն ֆինանսական, այլ նաեւ տեղաբաշխողի նկատմամբ։ Այս պարագայում Կոնվերս բանկը իրականում արդեն բավական փորձառու կառույց լինելով կարողացավ ամեն ինչ շատ պրոֆեսիոնալ կերպով կազմակերպել եւ հասցնել ներդրողներին։ Ցուցակումից հետո պարտատոմսերը ընդգրկվել են Հայաստանի ֆոնդային բորսայի պարտատոմսերի հիմնական Ը-բոնդ ցուցակում։ Դրանցով հնարավոր կլինի իրականացնել նաև հասցեական առևտուր եւ կնքել ռեպո գործարքներ։ Հայաստանի Հանրապետությունում կան մեծ քանակի խնայողություններ, որոնք պատրաստ են ներդրման։ Այսինքն, ինչքան դիվերսիֆիկացված լինի առաջարկը, այնքան ներդրումները ավելի լավ կկառավարվեն, խնայողությունները ավելի լավ կկառավարվեն։ Ըստ էության մեր խնայողությունները արդեն պատրաստ են ներդրվեն կապիտալի շուկայում, ոչ թե միայն ավանդների մեջ։ Պարտատոմսերի թողարկման ներգրավված միջոցները կուղղվեն Հայաստանի տնտեսության առանցքային ոլորտների ֆինանսավորմանը, նպաստելով տնտեսական աճին և բիզնեսների տեխնիկական վերազինմանը։